Կարող ես նկարագրել մայրիկին։ Իմ մայրիկը շագանակագույն մազերով։ Ահա։ Էլ ինչպիսին է մայրիկը։ Ինքը տարբեր շորեր է հագնում, ամբողջ օրը գործ է։ Հրաշալի է։ Ինչպիսին է քո մայրիկը, կարող ես նրան բնութագրել։ Սիրուն է։ Ահա։ Էլ ինչպիսին է, երկար մազեր ունի մայրիկը։ Հետո համեղ է պատրաստում մայրիկը։ Իսկ դու ո՞ր ճաշիկն ես ամենաշատը սիրում մայրիկի պատրաստած։ Մայրիկը ամենահամեղը ո՞րն է պատրաստում։ Լոբով ճաշ։ Լոբով ճաշ։ Իսկ խմորեղեններից։ Շոկոլադով։ Շոկոլադով տորտիկը։ Կեցես։ Ահա։ Աչքը, քիթիկով, ժպիտ բերանը։ Ահա։ Ու սիրում շորիկները։ Հրաշա։ Մալիկա, ինչպիսին է քո մայրիկը, կարող ես բնութագրել նրան։ Այո, իմ մայրիկս սիրուն է, շագանակագույն աչքերով, շագանակագույն մազերով, ու մի հատ է իրա մազերը մի քիչ ալիքված է։ Ահա։ Ու շատ գեղեցիկ է, չէ՞։ Շատ գեղեցիկ է։ Կեցես իմ աղջիկ։ Աբրահամ, իսկ դու ինչպես կբնութագրես մայրիկին։ Ինչպիսին է քո մայրիկը։ Մայրիկը իրավն սիրուն է։ Ահա։ Ու ինձ տանում է խաղալու պես։ Ահա։ Մազերը մի քիչ կպիտ է, ու ինձ տանում է ուտել կայնում։ Կեցե։ Գարունն ու մայրիկը նման են իրար։ Շատ գեղեցիկ են երկուսն էլ։ Կեցես։ Գարունն ու մայրիկը ինչով են նման։ Երկուսն էլ նոր կյանք են տալիս։ Կեցես, իմ տղա։ Գարունն ու մայրիկը ինչով են իրար նման։ Որտեւ մայրիկների տոնն է։ Հրաշալի է։ Գարունն ու մայրիկը ինչով են իրար նման։ Երկուսն էլ շատ շատ ծաղիկ են սիրում։ Կեցես։